Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափել Ձերբեր Անելիկ Բանկի եւ Բում Ամսագրի համատեղ Բում Energy Visa Plastic Card. Ընդամենը 15 օր Կերամամարացին հայտարարում է 25% զեղչ աշխարհի լավագույնների ցանկում ընդգրկված իտալական Ատրիա Մարացի եւ գերմանական Կերամակ ընկերությունների ամբողջ սանիտարական կերամիկայի համար։ Գերմանական որակը եւ իտալական բարձրաճաշակ դիզայնը դեկտեմբերի 1-ից 15-ը 25% զեղչով ձեզ համար։ Կերամա Մարացի։ Դուք անցեք ձեր գործ։ Հապել բացենք աշխատավարձը ինչ կարող։ Բալերիկ ջան, ի՞նչ ենք կարնաս, ամենես այս օրը համերգներից շատ կազմակերպես։ Հեսա մի շապատի ծելի գալու ենք։ Հետո ախպեր ամեն գործ ճորոնդի սազագան է։ Էդ հիմա էս դից ասում։ Մի քիչ ամփոխ մնաս, ամեն ինչ է սազագանի տեղ կգա։ Արա բայց ես բանը վրա ծիծաղը լավ չի։ Հեդրիգլս Զոյան Արդեն մտելա պացիենտի մոտ։ Հա։ Իրան ստար պատգարակների հետ ծանոթացնում։ Գիտությունից ինչքան անց է։ Մեկամյուս։ Շատ լավ։ Չէ, ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Գանգատներ չունեք, չէ՞։ Ոչ։ Ցավեր ունեցել եք։ Դա առաջ օրը մի քիչ ցավում էր, բայց հիմա ոչ։ Առաջ օրը ցավում էր։ Ստեղ։ Ոչ։ Ստեղ։ Ոչ, կտրվածքի մասը։ Բայց կտրվածքի մասը խիտի ցավոր։ Քսուկները բարբերաբար օգտագործել եք։ Այո։ Բայց տեսես ինչի՞ց է, հա։ Դե լավ, պարկեք, մենք էնդոսկոպիկ զննում պետք է անենք։ Բայց ես ի՞նչ կա։ Վերա տնչես բաժը։ Դու բա խնդալու չի։ Ինչն է խնդալու։ Կյանքում կպատկերացնեիր, որ կլինիկայում կաշխատես։ Հա, ինչի՞ չէի պատկերացնի որ։ Ես օրինակ չէի պատկերացնի։ Դու այն նորմալ ինչի՞ չէի պատկերացնի, է։ Ես վաղը մյուսը որ նախագահ եմ դառնամ չեմ զարմանա։ Հա, որ դու դառնաս ես էլ չեմ զարմանա։ Ապեր, դու գիտես ով է բժիշկ Սուքիասյանը։ Ով։ Ձապիկը։ Ձապիկին հիշում ես։ Մեր զորամասի։ Դո հա։ Ինչ է տղեն բժիշկեր։ Բա որ ասում եմ, հետ զարմանալու չի, որ մենք այսօր էս գործին ենք չես հավատում։ Չաո։ Հայ։ Ընկեր ճանը դի քո քթի ձևիցա որ տենց վատա ստացվել։ Ինձնից ինչ հասնում էր արել եմ։ Քթիդ միջնապատը քանդել հիմնական պատ եմ շարել, այ ախպեր։ Քթանցքները դե փոքրացրել, գեղեցկացրել եմ։ Բայց ինչ չեք փոքրացրել։ Հիմա ես շատ վատ եմ շնչում։ Ախպերս, մեռնեմ ջանի, հիմա քթիդ ներս այտուցված է դրանից։ Մի քանի ամիս սպասի ու դու կշնչես շատ համարցակ ու վստա։ Էս գորբը քիչ եք անել։ Թողեցիր որ անեմ։ Ռոպեն մեկ շարժվում էր։ Բայց նարկոզ եք, չէ՞ դրել։ Ախպեր, մի խոսքով ինչքան որ պետք է եղել, տաշել եմ։ Ես բժիշկ եմ եկել ես ինձ բանը սովորացնում։ Համել որ շատ տաշ է այդ լոճված քաշին կախվելու էր, ահա որ գեշ լինել։ Հա ոչինչ, բայց ոչ ոք չի թլինի։ Կարմիտ հորս արև ես ինձ ներվայնացնում եմ։ Սուքյասյան, դու դրսում սպասի, ես կխոսեմ, լավ։ Լսում եմ ձեզ, ասեք։ Ես ուրիշ ձև եի ուզում որ անեի։ Մի հատ պրոֆիլ կկանգնեք։ Լավ էլ ստացվել է։ Ինչն է լավ ստացվել։ Եթե ես իմ ուզած քիթը չստացես, գումարը վերցնել եմ ու գնամ։ Դուք կունենաք այն քիթը, որը որ ուզում եք։
Ձիապիկ, ես քեզ ասել եմ, չէ՞, գլենտների հետ նորմալ կխոսաս։ Ախպեր, բայց դու լսեցիր ոնց էր այդպես խոսում։ Մուննա թեր գալի։ Կապ չունի, դու նորմալ խոսա, տակ մնա, կլինիկայում տակ մնա։ Հետո դղեկին կասեմ դուրսը կբռնեն, քիթը կջարդեն։ Լավ էլի, ախպեր, ես ուրես բերե ինձ քցե։ Վատա։ Լուսանողս արդեն գործ կա ձեռըդ։ Հա բայց սաղ օրը բգիս նստած ես կարմիդ։ Ձիապիկ, մենք այդ ձևով կլենտ կկործնենք, հասկանում ես։ Դրա քիթը մի հատ էլ կվիրահատես։ Փողը կավելացնի, կվիրահատեմ։ Ձիապիկ, ես իմինչ չես արել։ Ես տեսել եմ այդ տղու քիթը, ոնց կա տենց է մնացել այ ախպեր։ Տես չի, չէ ձևը։ Ախպեր, 3 ժամ այդ տղու քթի վրա գործ եմ արել։ 2 ժամ էլ արա, նորմալ բան սարքի ճանապարհի։ Լավ էլի, ախպեր, օջ այլ կյանքս վիրաբուժարաններում չեմ անցկացնելու։ Չընտրեիր այդ մասնագիտությունը։ Դու ընտրել ես, ես էլ քեզ բերել եմ իմ մոտ տեղավորել եմ աշխատանքի։ Սյո, փակվում ես թեման։ Ինչ կա, գտար աշխատանք։ Հա։ Ինչ, դե շուտ ասա, Մելո։ Մելո։ Նախարարի աշխատանք առաջարկեցին, չուզեցի։ Ես լուրջ եմ ասում։ Իսկ կեղնին տանապես չսեր, Սուսիկ։ Հասկցանք, առավոտ աշխատանք, ցերեկը աշխատանք, իրգունը աշխատանք, գիշերը երազից կուկաս աշխատանք, կռնաս վաբշե իշպան չխոսաս այդ թեմայով։ Կյանքս կերավ դու։ Դե տես ես քեզ հիմա ինչ եմ ցույց տալ։ Արի, գնա։ Նստի, նստի։ Նայ, լավնա, չէ՞։ Ինչ խնդալու ես։ Սուսիկ, ինչ ես արել գտնում։ Կյանքս այսօր պատվեր ունես 10,000 դրամ։ Ճիշտ է, 2 ժամ պետք է անդեղ մնաս, բայց դու էլի փող արի, 10,000-ը քիչ չի։ 2 ժամ։ Ընտամենը։ Լավա, չէ՞։ Շատ լավ է, վերջնա։ Ես սպասի, տեսնեմ քեզ սազումը։ Զմենակ գիտես ինչ կհետաքրքրե։ Ես մի բանում չեմ հասկնա։ Դու պսակվելուց առաջ էլ էրսպես, թե ինչ օրերով այդ պսակվել նրավ։ Կամ ինչի՞ սիգն տարապես կարնիս կուկաստեղ, գիտենալով հանդերձ, որ եսիկ չեմ ագնի։ Լսի, ես քեզ արդեն ինչ առաջարկում եմ, մերժում ես իրը։ Բա ինչ գործ ես անելու։ Դա քո ինչ գործ դե։ Ոնց, բա ո՞ն գործնա, որ իմ գործը չի։ Սուսի, կեղնի ընտանապես ես հարցով, հեչմե բանը, մեջմե բառը մնձի չսես, կեղնի։ Եթե ուզում ես էլ ընդհանրապես ես հարցով բան չասեմ, ուրեմն ես կգնամ։ Շուտ բրի էր տայր։ Ու չմտածես, որ գնացիր, պիտի երանձը տուն երկրորդ անգամ կամ քեզի բերեմ։ Իսիշ մեղրամիսի մեջ ենք, իսիշ կայֆերի մեջ ենք, է։ Ինչ մեղրամիս է, ինչ մեղրամիս։ Վաղ կարողա հաց չունենանք ուտելու, մեղրամիս։ Հա, կենտադրեմ, որ Ռոմեո ու Ջուլիետն է գիտեին, որ իրանց երջանկությունը պիտի հարամ եղնի մեկը դորում հացի համար, նորմալ կցին բռնին պեսերին։ Մելո, ես ուղակի ջղայնանում եմ, որ քո հետ պետքն էլ չի։ Ոնց որ մենակ ես եմ մտածում ստեղ։ Դու, այ ես չեմ մտածել, չպիտի էլ մտածեմ։ Սկեր ռադեր աստեղից։ Ես հիվանդին տեղափոխի սենյակ։ Ելավ չեմ չէ։ Ստացվում է։ Արա լավ է, ախպեր, էսի գործ չի։ Ընդվախ մենք ենք ուրիշների քթերը ջարդում ու մի հատ դրես սարքում ենք։ Սրա սենյակը ո՞րն էր։
Ապեր։ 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 Հələ բիվարկյան նարկոզից դուրս արի բան եմ ասում էլի։ Ապեր։ Հետո այդ վիրահատարանում հերիկա կերոխում կազմակերպեք։ Ապեր, ոչ մեկ էլ ընդեք կերոխում չի կազմակերպում։ Մի անգամ ատենց դեպք եղել են ու շատ կարևոր էր։ Մեր սկեն արեխա էր ունեցե, բանման էր բերեշ նորհավորեցին գնաց։ Իմ աղբեր, արի սրանից հետո վիրահատարանում տենց բաներ մի արա էլի։ Արա դե կարբիտ ջան, որը 6-7 հատ վիրահատություն ունանում, չեն կարում ընդեղից դուրս գան։ Ավելի լավ, շատ արա, որ ձեռդ բացվի։ Պարոն Սուքյասյան, հիվանդը լավ չի։ Ինչ ասում։ Չի ասում, է, տանք-տանք ու մանընտատ։ Բան չկա, նարկոզն է թողում։ Որ շատ բան անի, բուժքրոջ ասա թողա մի հատ ծակի։ Ծակի? Հարց չկա։ Հա, բայց սրանց են չի ես վերցրել, կարբիտ։ Կլինիկայից էդ բան չեն թողի։ Դե լավ մասնագետը լավ փող ա ուզում, Ծիապիկ ջան։ Դե որ լավ մասնագետ բերեմ, լավ փող տամ, բայց ես ոնց եմ ածի փող աշխատելու։ 1000 տարի չենք ապրում, ախպեր, հիմիկվանից պտի հարստանանք, որ վայելենք ես կյանքը։ Գիտես վաղը քեզ ուր եմ տանելու։ Ուր, պարի։ Չպար։ Լատինոամերիկյան պարերի, մի հատ նենց լավ տեղ եմ գտել, ես դու սոֆան գնում եմ վերջ։ Այո, ես հաստատ չեմ գա։ Ոյ, պապատ որ համաձայնությունը տա, մխոն հեչ։ Պապան կթողնի, այդ խնդիր չի։ Ուղղակի եթե ես գամ, իմ հետ կարող են մի շարք մարդիկ։ Օրինակ, Չպլախիկը, Կարպիտը, Մխոն, Լոմիկը։ Չէ, Լոմիկը հիմա Ռուսաստանում է, բայց այն մյուս երեքը հաստատ կգան։ Չես ուզում, հա, Չպլախիկը գա։ Իմ համար մեկ է։ Բացի դա, ինքը հիմա Սոֆայի հետ է։ Ոյ, ինքում հետ չի իրեն։ Ով ինա ժպտած, ինքը իր հետ է։ Ցավոք ծրտի իրան ժպտացողները շատ շատ են։ Վաղը գնում ենք վերջ, որոշված է։ Եա, էստեղ է։ Էկար համով ջան։ Պաստորը դու ես ինձ շատ կարոտում, հա։ Վայ, ես ավելի շատ եմ կարոտում։ Բայց ես չի երևում։ Ո՞նց չի երևում։ Ես ամբողջ օրը մտածում եմ ուրայում հմբոն, թող աշխատանքը բրծնի, շուտ կա որ ինձ տեսնի։ Ճիշտ ասեց եսի։ Բա երբ ենք գնում մեր տուն։ Այս քանի օրը կգնանք։ Ուղղակի ես պետքա մի քիչ հոգեպես տրամադրվեմ։ Մի երկու էդի սիլիկոն կը պետի խփի վերին նոր գնակը։ Ինչ իմացար։ Անուշիկ ջան, գիտես ինչքան շուտ դու փսեգվես գնես, ինքը ես ուրախ կլեմ քո համար։ Ամբոջան, ասում ես գործդ ո՞նց էր այսօր։ Է լավ է, հիմա ոչինչ։ Հստակ։ Բայց ասում ես այսօր ոչ մի չեպի չի արի։ Շատ լավ է։ Պարզա, ես տենց էլ գիտեի։ Ասում եմ չգնանք մանգանգի ես ու դու։ Լավ։ Հա։ Հե գնանք հիմա։ Գնացինք իր ջան։ Պակա։ Պակա իր։ Պակա Ապեր ջան։ Բեկը, բեկը։ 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 Համարցում դու գնա դրսում սպասի, ես գալիս եմ։ Դե, գոնե մեքենայի բանալիները կտաս, որ դուրսը չմնամ էլի։
Բակա եմրա։ Բակա։ Ան, մեկա մխոն հասկանում է, որ դու Մմբոյին լուրջ չես վերաբերում։ Ինչքան էլ ինքը այդ հասկանա, մեկա իրան դուր չի գալիս, որ ես ուրիշ տղու հետ եմ, աստատ։ Ինձ դա չի թվում։ Իսկ ինձ ոչ թե թվում, այլ ես վստահ եմ։ Մխոնից իր արվել, ուղղակի ամեն ինչ անում է, որ ցույց չտա այդ։ Բայց դե ես հուզվում եմ, գիտես, ես այդ ամեն ինչ զգում եմ, այդ բնատուրը։ Բնատուրը։ Լավ, գնացի։ Վաղը շորը եք պատրաստի, որ գանոյում մնանք պարիլա։ Հակապի կոտա։ Ես աղջիկն ինչ եղավ։ Հմբոյենց հիմա տեղափոխվի։ Անջան, լավ էլի, ես կշեմ էլի։ Ես չեմ սիրում, որ տղենա կշում, գնա։ Ես քեզ քաղաքում կիճացնեմ, լավ։ Ոնց, բա մենք չենք գնալու մանգանք։ Չէ, այսօր չէ, հա, Հմբո ջան, պապաս կջղայնանա։ Ես պապայի հետ կխոսամ։ Հետո, հա։ Ոչ հենց այսօր։ Հմբո, մենք հլը չենք ամուսնացել, դու ինձ հակաճառում ես։ Բա որ ամուսնանում ենք, ինչ ես անելու։ Նստի մեքենան, շուտ արա։ Շուտ, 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 շուտ։ Սուսիկ, լկով եմ տիրխը մեմ։ Սուսիկ! Սուսիկ! Սորջիտ գազի վրա մի հատ տաքացրու խմի, կապրես առանց ինձ ենքան ժամանակ, մինչև հասկանաս, որ ես քեզ պետք եմ։ Որտեղ ես։ Մեր շրջանի տանն եմ։ Ուրեմն կմնաս ձեր շրջանի տանը, մինչև հասկնաս, որ ես քեզի պետք եմ։ Էդ դու պետք է հասկանաս։ Ու ընդհանրապես, հանկարծ չմտածես, որ պետք է կամ հետևից քեզի բերեմ ստեղ։ Բարի գիշեր, Անուշ երազներ։ Տարծրեմ կոֆես։ Մարջի հասկանում, որը ոնց հասկսվում ու ոնց է վերջանում։ Մեծանում ենք, բայց էլ մեր տեղը չենք գտել կյանքում։ Ոչ մեկին էս կյանքից չի կշտանում։ Կապ չունի, լավ ապրում թե վատ։ Որ զարթում եմ, հիշում եմ, որ պետք է ապրանքցրեմ, չէ՞։ Չեմ ուզում տեղերիցս ելնեմ։ Բայց դու ինչքան ես զզում ես գործից։ Վերջը սիրտը չկպավ էլի։ Քո սիրտը կպավ, հա։ Հա։ Իրանի քեզ։ Մարուշ, եթե նվիրված ու սիրով չարեցիր, ես էլ ես կորցնելու, խոսքս հիշի։ Ես մենակ իմ սիրած գործը նվիրված կանեմ։ Վալերինա, չբացես հանգարց։ Գոնե լինոնին էր։ Բարև, ես եմ։ Գիտեմ, Ալին ես։ Ես էլ ես եմ։ Ռշտուն, իսկ Վարուժը տաննա։ Հա։ Բայց դուք ինչ բախտ ունեք։ Ինչ բախտ։ Ես ինչ եք նկարում աղբել։ Մի հատ էլ արագ նստի Վարուժի կողքը։ Նստի։ Բայց խեր նկարում։ Կարամ խոսամ։ Ահա խոսա, տենց ավելի բնական կլինի։ Եկ, կարի որ ես անակնկալային տարբերակները շատ եմ սիրում, դրա համար ուզում եմ անակնկալ լինի։
Աղբեր մեզ անակնկալ պեչի, բայ։ Վայ, վարաջան, մենք հոբատ բանի համար չեն նկարի ձեզ։ Բայց չիմանանք ինչի համար եք նկարում։ Մի քիչ վստահ եք էլի ձեր պրոդյուսերին։ Ահան, այսքանը հերիքամ, շատ լավ է։ Կներեք էլի, որ չեմ նստում, ուղղակի լիքը գործեր ունեմ։ Բայց եթե շուտ վերջացի գործերս, գիշերվա քանիցն էլ լինի կգամ։ Ուշ չեք գնում, չէ։ Չէ։ Դե գնացինք։ Ուրեմն հաջող չեմ անում։ Ինչ են ուզում սրանք մեզանից։ Կպած կյանքներս են ուտում։ Սրանցից արդեն ամենից սպասում եմ։ Ոնց բերի սրանց կապին նա ջանին ապեն, ատուրի բան եմ քեզ ասում։ Ի՞նչ ես, արեջ լավուտողա, հրսրա խմատ բենզին եմ է։ Նա, նա։ Պապ, նոր Անուշիկը զանգեց, ասում է ճանապարհին է մնացել, մեքենայի մեջ էլ բենզին չկա։ Որ կողմերում է, Բալես։ Իրանց ամառանոցի ճանապարհին։ Հա, բա… Ու մոտիկ տեղ էլ չկա, որ գնա լիցքավորի։ Բա դե Ժամին աղջիկը ոտքով ուր գնա այդ չոլերի մեջ։ Ոչինչ, հեսա Մխոն հետևից կգնա։ Մխո։ Հա։ Մխո ջան, Բալես, մի հատ զանգի տես Անուշիկը կոնկրետ որտեղ է, բենզին հասցրու այդ աղջկան։ Տեսնեք, չեմ կարել, բայց ես պայմանավորված եմ։ Այդտեղ հետ գցի պայմանավորությունդ։ Իա։ Կամ էդ ինչ մի պայմանավորություն է, որ ասի 20-ից ավելի կարևոր է։ Արագացու, գնա հետևից։ Լավ, իղով էսը կգնեմ։ Իրինչու ջան, մի հատ գս։ Ուրեմն դուք սեղ քշել Անուշիկի հետ չեք քնում, մտածում եք վաղը ինչ պատասխան ունենք Մխոյին, հա։ Հա, մենք էլ ուրիշ նպատակ չունենք։ Ինչի՞ գրա, տեսնեք իմ ուտ բարձրաձայնեցիր, գրես ասես։ Չէր գրա ինձ կնչիր, միանի վրա ցեզրաձայնեիր։ Դե որ քեզ առանձին ասեի, դու հաստատ չէիր գնա։ Քեզ թվում է հմի գնալու է։ Մխո այդ աղջիկը ճանապարհին մենակ է մնացել։ Մի օր էլ թո տաշկի մեջ քնի, էլ ոնց կլիր, չի՞լի։ Լավ, այդ դեպքում ես կգնամ։ Սպասի, լավ, սպասի։ Միլ թեզը վրդու մունքի ալիք չի բերցեցնելու է տեսնյակի մութ։ Իսկ զանգեմ կարբիթը կգնա։ Մխո դու գնա էլի։ Ես ես պայմանավորված եմ, չէ՞։ Քեզ պետք է որ ճամփի չմնա Անուշիկը, դենց կարենք չի մնա էսը։ Հայր։ Ան Մխոն չի գալիս կարպիտին ա ուղարկում, ոչինչ։ Խի չի գալիս որ։ Ասում ա պայմանավորված ա։ Լավ, թող ուղարկի։ Մեկ ա վերջում ինքն ա գալու։ Կակ, իսկ ես մեկը, հլը լսի, առնում ես երկու հատ երշիկ, մեկը ստանում ես անվճար։ Լավ չի, շա գրգրող ա։ Կգնաս էտի վաղը վրանին կասես։ Ա դու էլ մտածի է։ Բանուկոր ճունը պետք է իր համար ակցիա մտածեմ, հա։ Թող ավելորդ գումար տամ մտածեմ։ Սկի մեր փողերը չի տալի, որ մնաս դրա համար գումար հատկացնի։ Օպեր, ես վաղ էս հարցը բարձրացնելու եմ։ Սա օֆիսի գործերը մեր վրա է։ Բանակում սա մեր վրա է, ստեղ սա մեր վրա է, ճակատագիրը ինչ է մարդ չի հասկանում։ Ես է պաչինո։ Ապեր ես կո ասաս տեղում եմ, բայց Անուշիկը չկա։ Ինձ։ Բեն շես ինձ զանգում էր, իրան զանգի։ Իրա հեռախոսը անջատած է։ Անջատած է հիլ գնա տուն, հա։ Չի ինգնելու սաղ քաղաքը դրան մանգը։ Գնա գործերով էդ։ Այլի մերնում ճանիտ գնամ տուն էլի։ Սպասիլը տեղ չգնաս, ես էլ կզանգեմ։ Ուր է այն որ ընդեղը, ոչ հեմ է խոսել ենգալում, ոչ է բան, իմ ընգերնյակը կարող է բան ու գորշունի։ Կարող է սխալ տեղա գնացել։ Անուշիկի ասաս տեղն է գնացել։ Չէ ասկացա։ Ես Անուշիկի հետևից մարդ եմ ուղարկի, ադեսնյակ, եսա ուր որ է կասնի։ Դո տղա ջան, ուրեմն հորդ խոսքը քո համար արժեք չունի։ Ես քեզ ասում եմ, ինքդ գնա Անուշիկի հետևից, դու ընկերներիդ ես ուղարկում, հա։ Բայց ես ու ընկերներս մի տնից չենք, բայց մի հալի ենք, տեսնյակ ջան, մեր մեջ տարբերություն չկա, իդի։ Հասկացա, ուրեմն ոնց որ դու, անենց էլ ես, ուրեմն
բոլոր մեքենաների բանը լիներ, կբերես ու կտաս ինձ։ Բա ինչով գնամ Անուշիկի հետևից։ Տղա ջան, պետք չի գնալ Անուշիկի հետևից, ես հիմա վրեժին կասեմ, ինքը կգնա։ Ոչ, տեսնեք ջան, ես կգնամ, հեսա պրոբլեմ չկա։ Ասում եմ, բանալիները բոլոր կբերես կտաս ինձ։ Իսկ դու ո՞տով կֆրֆրաս։ Տեսար ինչ դուրս եկավ։ Տեսնյակը իմ ոտերը կդրեց։ Հմի ես ակետից բակետը ոնց պետի տեղափոխվեմ։ Երթուղային տաքսիով։ Մերշուտքով։ Ուհ։ Ուբաց Ստեփայի իշնուխ կա։ Կանգարից դուրս կանգար չկա։ Ուբար կանգարում պայի իշնուխ կա։ Հա։ Ախրը, ես լուրջ հենցը մի տաքսով գնամ Անուշիկի հետևից, չեմ վաղվանից սոցիալապես անապահով դառնամ։ Անուշիկ, դու ինձի ձեր ես առնեմ։ Ինչի։ Ոնց, բեզակալունքին կողը ձանգի աղմուկ աղաղակ ես բարձսնում, ինձի դիվադաթար ես անում, բերում հասնում ստե, հա, ես կեսը մի ինչ անեմ։ Բա կարող է ես շիշը վերցնեի, գնայի հասնեի ընդեմ, մխո։ Բա, ինչի, գլամուր կյանքի վրա բից կմնար։ Հա, կմնար։ Կմխի շիշը վեգլիր գնայիր, ավեն շիշ գնայիր տղեքին ասեիր գայն, իրանք շատ մեծ աջիքով, դաշը ցելակցելով կգայն կհրեինք ու մեքենան։ Մխո, այդ լծրու գնա, հա, տեղցել այդքան ժամանակ եմ կորցրել։ Ինքը արդեն ինչի ճիշտ չես ասել տեղդ որ գտնի, հա։ Ես սխալ տեղ չեմ ասել, այդ ինքնա, չգիտեմ ուր գնացել։ Ոայ, բայց դու ինչ քոքվածնես, ոայ։ Ես գիտեի քեզ ճանաչում եմ, դու մի ասա քո կապրիզները չափուսը ման չունեն։ Շիշը։ Էր։ Արի։ Հա, տեսնյակ ջան, տաշկի բանալին կտաս տեղ ունեմ գնալու էլի։ Տղա ջան, դու երբ ես տեսել, որ Արևշատյանը ասի, չեմ տալիս ու տա, հա։ Հենա գնա մեր աշխատողներին հարցրու, հարցրու էլի, ասա ժողովուրդ, աշխատավարձ վերջին անգամ երբ եք ստացել։ Որ վերցրել եմ տղա ջան, ուրեմն վերջ, վսյո։ Բայց ես երեկ գնացի Անուշիկի հետևից, այ տեսնյակ, քո ասելուց հետո մի անգամից գնացել եմ։ Ապրես, մոտ արի։ Ես էլ ճակատդ պաչեցի, էլ ինչ ես ուզում։ Բայց ես էլ չեմ կարելի գոյատևեմ։ Տղա ջան, ով ա կարում որ, հլը մեր ժողովրդին հարցրու էլի, հարցրու, իրանք էլ չեն կարում։ Բայց գոյատևում են, մերնեմ ջանիդ, գոյատևում են։ Եպ կտես։ Տղա ջան, մխս, ես քո օրական ծախսերի ցուցակն եմ վերանայել, իսկ դու ասում ես եպ կտես։ Դու, ախր, օրա եղել, որ 30,000, օրա եղել, որ 100,000 փող ես ծախսել, ճիշտ ա։ Դե հը։ Վերջացա, այսք հիմա, օրեկան 1000 դրամից ավել, ես քեզ փող չեմ տալու։ 1000 դրամ։ Քիչա, դենում ես ոչ շոգի մեջ ընգար։ Բա, պտի իմացի ժողովրդի գադրը,
Բայց հազար դրամ ինչ է այդ տեսնակ, ես ոնց կարամ ապրեմ դրանով։ Այդ դրան նոր ասեցի, ոչ ոք էլ չի կարում ապրի, բայց ապրում են։ Լավ է, նորմալ է տեսքս։ Ապրես։ Աշխատի նորմալ ծախսես։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ապել մի հատ հասցե ասեմ, 2 կիլո ավեկով նրբերշիկ բերեք էլի։ Որ խանութն այդ։ Ասա տղեկից ասում են, որ ձեր երշիկը շատ լավն է, ուզում ենք փորձենք։ Ապեր, տղեկից ասում են, ձեր երշիկը լավն է, ուզում ենք փորձենք։ Եթե լավ եղավ, միշտ ձեզանից կվերցնենք։ Բայց այդ ո՞ր խանութն է, մենք ձեզ ապրանք բերել ենք։ Ապեր, էս թազա բանը։ Հեսա հասցենք ասեմ, մենակ եթե հնարավոր է ինչքան կարաք շուտ բերեք, կարող աստեղ չլնեմ էլի։ Լավ ապեր, հասցեն ասա գալիս ենք։ Բայց ուր աստեղ խանութ։ Հլը մի հատ զանգի։ Ինքն է։ Դե ասա թող բարձրացնեմ վերև։ Ասա որ մեր օֆիսը վերևի հարկում է գտնվում։ Հա, ախպեր ես ասակ։ Հա, քո ասա չենքի մոտ կանգնած եմ։ Դե բարձրացեք երրորդ հարկ, ես ձեզ կդիմավորեմ, մեր օֆիսը երրորդ հարկում է։ Լավ։ Հա։ Սա բարձրացրեք երրորդ հարկ, մեր օֆիսը երրորդ հարկում։ Արի բարձրանանք հետները խոսենք, որ բապրանքը կտանենք։ Շպլեի 5 րոպես լինես կլինիկայում, ուշ զման է։ Քիստ օրը մի տակ։ Պացիենտների հետ շփվելու ձև չգիտեմ։ Ահ։ Ահ, ես չկամ։ Ոչնչություն եմ արդեն։ Ես մխոնջ եմ։ Սրանից հետո ինձ կարա գսեք հմբու։ Հրաշտում մտերիմներ սպատվել ունենք։ Հիմա որ զանգեմ ձեր շեֆության ասեմ, ինձ մեծ քանակությամբ երշիկ է պետք։ Չեք առաքելու։ Չէ։ Ես ձեզ ասացի, չէ՞ որ ապրանքը դուք տանեք։ Նորամսա գիրերիք, հմ։ Մեկ էլ ի՞նչ տեսնեմ։ Քո վարուժի նկարը։ Ուրեմն ես։ Ամենից ավելին որ մարդիկ չիմանան մենք որտեղ ենք աշխատում, այդ անորմալը տանում տպել է տալիս։ Ես սիրում եմ, անեմ, թողեմ, անեմ, թողեմ։ Ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափել Ձեր Բեր Անելիկ Բանկի եւ Բում Ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card